Այսպես տաղավորում է արդար Հայաստան Կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը, պարոն Նորիկյան, շնորհակալ եմ շատ, որ եկաք։ Ես եմ շնորհակալ։ Համփոփենք ներքաղաքական շաբաթը, որևէ լուրջ բան աչքներովս չընկավ շաբաթվա կտրվածքով ընդդիմության կողմից, միայն պարզ դարձավ, որ ԱԳ-ին մարդիկ մանդատները վայր են դնում, այդպես էլ պարզ չդարձավ, թե ինչու են վայր դնում, ի վերջո դեռևս Արցախի փրկության հարցը կա, ժողովրդի փրկության հարցը կա, չեն փրկվել, չէ՞, ոչ դուք, ոչ ես, մենք դեռ փրկված չենք, հետեւապես կարիք կար նրանց պայքարը տեսնելու ու շարունակելու, իսկ այսօր արդեն հայտարարության տեքստ բերվեց ազգային ժողովը, որ նախապես քննարկվել է նաև իշխանականների հետ, իշխանականները ջնջել էին Արցախի ինքնորոշման հետ կապված հատվածը, ասել էին հանեք հանրապետություն բառը եւ Արցախի կողքից եւ Արցախը առհասարակ հանեք, թողեք Լեռնային Ղարաբաղ առանց հանրապետության, մի դատապարտեք Շուշիի հռչակագիրը, ամեն դեպքում ընդդիմությունն է սպես ներկայացնում, ելույթները վստահ եմ տեսել եք։ Հիմա սա ինչ հերթական ներքաղաքական քայլներ միմյանց վրա ցեղ շպրտելու, թե այս հայտարարությունը իրապես շատ կարևոր է, գոնե թե Ֆրանսիայի Սենատի եւ ազգային ժողովի կողմից ընդունված բանաձևերից հետո ցույց տալու, որ Հայաստանում էլ ներքաղաքական ակտորներ կան, որոնք կարող են հայտարարություն տարածել։ Շնորհակալություն, իսկապես ձեր հարցը բազմաշերտ է, բայց թույլ տվեք այլ համատեքստից գնահատել ստեղծված իրավիճակը։ Նախ խորհրդարանական ընդդիմության գործունեությունը կարելի է համարել քաղաքական անսկզբունքայնության մաստեր կլաս գնահատել, որովհետև դուք ինչպես նկատեցիք, դրանց մի հատվածը մանդատները վայր դնելու ուրեմն գնով հեռացավ պարլամենտից, այդպես էլ հաշվետու չլինելով կամ չբերելով որևէ ծանրակշիռ հիմնավորում ինչպես իրենց փողոցային պայքարի, այնպես էլ իրենց դաթարի եւ այնպես էլ իրենց այսօրվա քայլի, դրանով ըստ էության մի մասին մանդատները վայր չդնողներին դնելով անհարմար դրության մեջ, որովհետեւ կհիշեք, խորհրդարանական ընդդիմությունը խոստացավ պարլամենտ վերադառնալ մի դեպքում, երբ որ չլինի Փաշինյանը, երբ որ Փաշինյանին կհեռացնեն կամ սեփական օրակարգով, եւ հիմա իրենց բնորոշմամբ Թուրքիա առաջ կզած ուրեմն Ալիևի գործընկեր Նիկոլ Փաշինյանի հետ, այսօր նրա իշխանության հետ ուսուսի տված, ինչ որ ձեր ասած օրինագծեր են քննարկվում, ընդդեմ սա իրենց բնորոշմամբ դավաճանական կապիտուլանտ հողատու իշխանության մասին է, չէ՞ խոսքը գնում է, 2 տարի շարունակ իրեն գնում է քաղաքական անսկզբունքայնության մաստեր կլասեր, իրենց այսօրվա վարքագիծը եւ մի քանի օրվա վարքագիծը, բայց ես հասկանում եմ, թե սա ինչ նպատակ է հետապնդում, այս նպատակը սեփական օրակարգը ի ցույց դնելու, որոշակի նոր մտնոլորտ ձևավորելուն միտված քայլը, էլի չհիմնավորելով, որով ենթադրենք, այդ հայտարարությունը արվում է։ Այդ հայտարարությունը ի՞նչ խնդիր է լուծում քաղաքական դաշտում, Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում, ում էր ուղված այդ հայտարարությունը, դա արտաքին լսարանին ուղված հայտարարությունն էր, ներքին լսարանին այդ հայտարարությունը, որ հասներ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ երկրներին, այդ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահները փոխելու են իրենց դիրքորոշումը, Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում դրսևորելու են այլ վարքագիծ, այլ հռետորաբանություն էին բերելու, այս հայտարարությունը ճշում է, գործիք էր դիտարկվում ադրբեջանի Ադրբեջանի դեմ, թե ապեր դու մեզ ես բանասեր, սպասի մենք էլ քեզ ենք ասում, այս լոգիկան կով ենք առաջնորդվում, Շուշի հռչակագրի պատասխան, Ադրբեջանի Միլի Մեջլիսի, ինչ որ լավ հասկանալի է, ինչ որ փորձ արվում քաղաքական բովանդակություն հաղորդել ձեր այս վերջի շրջանի գործունեությանը, բայց դրա մեջ պետքա դրատակ, պետքա բովանդակություն, տրամաբանություն դրվի, իմաստ դրվի, նպատակ դրվի։ Այո, եթե այս խնդիրը այդ հայտարարությունությամբ ինչ որ հարց կլուծվեր, Հայաստանի դիրքերը կուժեղացվեր, կամրապնդվեր արտաքին ճակատում, Հայաստանի կողմից վարվող կամ գեներացվող օրակարգում ռազմավարական բնույթի շեշտադրումներ կամրագրվեին, Հայաստանը կփորձեր որակապես այլ հարթություն տեղափոխել այս կոնֆլիկտի լուծումը, սա որակապես կազդեր դելիմիտացիայի, դեմարկացիայի, հաղորդակցությունների ապաշրջակ պակման գործընթացի վրա, կասենք, այո, բերվելա ինչ որ լուրջ քննարկում եւ հարցեր կառաջանային նաեւ թե ընդդիմության վերած նախագծի, թե իշխանության վարկագծի վերաբերյալ, բայց իմ կարծիքով անպտուղ էլ, այսպես ասած, քաչարշուն էլ, չգիտեմ, փիսո տարբերակով ինչ որ արդյունքն եմ ուզում հասկանալ, ինչ շահեց այսօր հասարակությունը կամ խնդիրը, մեր արկա լրջագույն խնդրի լուսման գործընթացի վրա ինչ մի քար դրվեց,
որը մենք այսօր կարձանագրենք ձեր հետ միասին։ Հայտարարությունը վստահ եմ կարդացել եք ամբողջությամբ։ Իրապես, եթե համարենք, որ իշխանությունը գնում էր ընդդիմության հրամցերած տեքստի ճանապարհով եւ ընդունում էր, միաձայն ընդունում էր այս հայտարարությունը։ Ինչ էր տեղի ունենալու դրանից հետո։ Ես դա եմ ասում, մենք ընդհանրապես Հայաստանը Հայաստան ձևակերպումների մասին է խոսքը։ Հա, ձևակերպում, արդեն, այսինքն գիտեք ինչ տրամաբանություն է, եթե Հայաստանի որևէ քաղաքական ուժ կամ իշխանությունը չի արտաբերում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կամ Արցախի Հանրապետություն այդ տերմինը չի արտաբերում, դա տեղավորվում է այդ դավաճանական անկալման այսպես ասած դիտույթում, իսկ այն երբ որ իրենք այդ մեջբերումները անում են ու դիտարկում են ազգային հայրենասիրական, այդպես չի, այսա խնդրի խեղաթյուրում է։ Մենք պետք է հասկանանք այս Արցախի հակամարտության կարգավորման ներկա հանգրվանում Հայաստանի դիրքերը ինչպիսին են, միջազգային ընկալումը այդ դիրքերի նկատմամբ ինչպիսին է, կարող են գիտեք ինչ, օրական 100 անգամ ասենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, անկախություն, պետականություն, հազարանք դրանով խնդիրը լուծվում է, ուզում եմ, մենք 20-30 տարի դա լսել ենք, Արցախի Հանրապետություն, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Արցախի Հանրապետության Պաշտպանության Նախարարություն, Արտաքին Գործերի Նախարարություն, ժողովուրդ ջան, մենք ինքնախապայության պետք է զբաղվենք, թե շարունակենք զբաղվել, թե մենք պետք է վերջապես գանք իրականության դաշտ։ Արցախի հանրապետությունը դա չճանաչված հանրապետություն է աշխարհի եւ որևէ պետության կողմից։ Եթե մենք մեր համար ենք, ինձ համար աշխարհի կենտրոնը Արցախն է, հետո ես որպես հայ ազգի ներկայացուցիչ այդպես եմ մտածում, բայց դա քաղաքականություն է, բայց դա դիվանագիտություն է, դա խնդրի լուծում է, դա այս կոնֆլիկտի կարգավորման առանցքն է։ Շատ լավ, ինձ համար հիմա էլ եմ ասում, աշխարհի կենտրոնը Ստեփանակերտն է։ Լուծվեց խնդիրը։ Մենք Ադրբեջանի սաստեցինք, մենք թուրքական սպառնալիքը չեզոք ասեցինք, մենք Ռուսաստանի դիրքորոշման վրա ազդեցինք։ Ինչ տեսակ հայտարարություն պիտի լիներ, որ դա անդունելի լիներ եւ որը կարող էր դատապարտելի դառնալ Ադրբեջանի համար կամ անկալելի լինել աշխարհի համար։ Ինչ տեսակ հայտարարություն պիտի ընդուներ իդեալական տարբերակով, կատարյալ տարբերակով, պատերազմական իրադրության մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության։ Եթե չեմ սխալվում, մենք նախորդ անգամ ձեզ հետ միասին մենք խոսում ենք հայկական օրակարգի, հայկական տեսակետի մասին, որովհետև մենք ընդունում ենք, որ կա ադրբեջանական տեսակետ, ընդունում ենք, որ կա ռուսական առաջարկություններ Արցախի կարգավիճակի հարցը տեղափոխել ապագային, ընդ որում չհստակեցնելով, թե այդ կարգավիճակը ինչ է իրենից ենթադրում, երրորդը ընդունում ենք, որ կա հիպոթետիկ Վաշինգտոնյան ինչ-որ տեսակետ, մենք եկանք հանգանցենք այն եզակայությանը, որ գոյություն չունի Հայաստանի քաղաքական իստեբլիշմենտի սեղանին դրված չէ հայկական տեսակետը, հայկական օրակարգը, Հայաստանը ինչ ունի ասելու այս խնդրի կարգավորման գործընթացում։ Վերջերս Փաշինյանը խոսում էր 29840 կիլոմետր Հայաստանի ինքնիշխան տարածքի այս անխախտելիության գաղափարի ամրապնդման մասին։ Սա ընդունելի է Հայաստանի քաղաքական դաշտի բոլոր խաղացողների համար, թե ոչ։ Եկեք մի հատ ֆիքսենք, Հայաստանի ինքնիշխան տարածքը որևէ ձևով սակարկման ենթակա է, թե ոչ։ Հայաստանի պետականությունը որևէ ձևով սակարկման ենթակա է, թե ոչ։ Վերազգային որևէ միավորմանը, Հայաստանի ինքնիշխանության հաշվին միավորման հարցը ընդունելի է այդ գաղափարը, ընդունելի է թե ոչ։ Կան Հայաստանում քաղաքական ուժեր կամ անհատեր, որոնք Հայաստանի պետականությունը կարող են դնել կասկածի տակ, թե ոչ։ Սրանք ստրատեգիական հարցեր են, որովհետև Հայաստանից կորզվող պահանջները, այդ թվում նաև Սյունիքի քով անցող ենթադրյալ միջազգը, դրանք Հայաստանի ինքնիշխանությունից փոփոխ կտորներ են։ Եկեք մենք հասկանանք, հայկական տեսակետն եմ ուզում առաջ մղվի, Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը կարող են, այսպես ասած, փոխադարձ հանդուրժողականության մտոլորտում կոնսենսուսի գան այս հարցերի վերաբերյալ, որ Հայաստանի պետականությունը քննարկման առարկա չէ, ինքնիշխանությունը քննարկման առարկա չէ, որևէ ձևով անկախությունը զիջելու քննարկման առարկա չէ, հիմա անցանք Արցախի հակամարտության կարգավորմանը։ Ես ուզում եմ, հարգելի Դավիթ, մենք մի հատ գանք հետադարձ Հայաստան դենք 88-ը թվին, ինչի հետևանք է պայքարը, այս կոնֆլիկտը, ոչ մի գիտակից հայ կամ Հայաստանի քաղաքացի չի կարող այսօր պնդել, որ մեր պայքարը եղել է աղդամը։
որ մեր նպատակը եղել է Ֆիզուլին գրավելը։ Չի եղել, չէ՞, բոլորիս խնդիրն է եղել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչել տալը միջազգային հանրության կողմից։ Ինձ համար այդ իրավունքը այսօր էլ պահպանվում է։ Այո, ես տեսնում եմ այդ վտանգը, որ Ադրբեջանը հնարավոր է ցեղասպանական քաղաքականություն վարի, որովհետև տեսեք, Ադրբեջանը այն աստիճանի է լկտիացել, արդեն խոսում է Իրանում իր ազգակիցների իրավունքների պահպանության մասին, ընդգծելով, որ անհրաժեշտության դեպքում ինքը կփորձի միջամտել եւ օգնություն ցուցաբերել։ Այսինքն, երբ որ այդ երկակի ստանդարտների քաղաքականություն, այդ մեծ պետությունների բնորոշ շռայլություն է դա։ Երբ որ հարցը վերաբերում է Ադրբեջանի պարագայում հովանավորվող նաև։ Այո, երբ որ հարցը վերաբերում է իր ազգակիցներին, այդտեղ իրավունքների պաշտպանությունը գալիս է առաջին պլան։ Երբ որ Արցախում ապրող ժողովրդի իրավունքներին, այդտեղ արդեն լրիվ ուրիշ օպերայից է։ Ես էլ գտնում եմ Հայաստանը իր բոլոր ռեսուրսները պետք է առաջ մղի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման հարցում։ Այլ բան է, որ մենք այսօր թուլացած իրավիճակում ենք եւ չենք կարող այն դարձնել մեզ համար բոլոր առումներով լուծելի խնդիր։ Այստեղ հաշվի առնելով նաեւ Ռուսաստանի դիրքորոշումը, Լավրովի երեկվա հայտարարությունները, ընդհանրապես եւ արևմուտքի, հավաքական արևմուտքի դիրքորոշումները, այստեղ ես իհարկե տեսնում եմ Ռուսաստանի եւ Ֆրանսիայի դիրքորոշումների ակնհայտ տարբերությունները, Ֆրանսիայի ուրեմն կողմից հրապարակվող հայտարարության ենթատեքստերը ընդհանուր մինչեւ Լեռնային Ղարաբաղի ճանաչման հետ կապված, բայց տեսեք, այնտեղ Սենատը բոլորովին ուրիշ բան է, այնտեղ գործադիր իշխանությունը Ֆրանսիայի բոլորովին ուրիշ քաղաքականություն է վարում, Ռուսաստանի վարած քաղաքականությունը իսկապես մեզ համար լուրջ մտորումների տեղիք է տալիս։ Այս համատեքստում մենք, ես անկես պետք է ասեմ, որ չկա հայ քաղաքական մտքի տեսանկյունից չկային հավաքական դիրքորոշումը, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացում Հայաստանը կոնկրետ ինչ դիրքորոշում պետք է բյուրեղացնի ու գեներացնի։ Ցավալի բան եք կարձանագրում, մենք կրկին վերադառնում ենք ռազմավարությունների։ Ախր առաջ պետության կողմից ունեցած ռազմավարությունը, որովհետև այս թեմայի մասին անչափ շատ է խոսվում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները բանակցային սեղանի շուրջ գնում են պարզապես լսելու դիմացինին, ոչ թե ասելու, թե ինչ են իրենք ուզում։ Գնալու կամ հակադարձելու կամ հարմարվելու հրամցվող որոշումներին։ Հիմա ձեր դիտարկմամբ, լավ, մի կողմ դնենք ներքաղաքականը, ձեր դիտարկմամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ունեն ռազմավարություն բանակցությունների ժամանակ, թե ոչ, թե իրապես գնում են լսելու, թե ինչ է ասում օրինակ ադրբեջանական կողմը, պարզապես որոշակի հավելումներ տալով այդ առաջարկներին ու գնալով այդպես լուծման։ Այսօր Ջեյհուն Բայրամովը ԵԱԿ-ի նախարարական գագաթաժողովի ժամանակ ասել է, որ պետք է առավելագույն արագացնել փաստաթղթի ստորագրում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանն էլ ասում, չէ՞ տարվա վերջ պիտի փաստաթղթը ստորագրենք։ Ինձ համար որպես քաղաքացի մի քիչ անհասկանալի է։ Մենք հիմա լավագույն բանը ժամանակ ձգել ենք, մինչև ուկրաինական պատերազմը կվերջանա եւ հասկանանք, թե ինչ կոնֆիգուրացիայով են քարտի լուսմանը գնում, թե գնալ Բաքվի թելադրած ճանապարով ու ամեն կերպ մինչև տարվա վերջ ամեն տեսակ խաղաղության պայմանագիր ստորագրենք։ Լավ, ստորագրեցինք, ով է երաշխավոր։ Մենք հասկանում ենք, որ երաշխավոր չկա։ Ով է երաշխավորելու այդ պայմանագրի ես կամ միշտ ունեցել եմ իմ վերապահումը, այսօր վերահաստատում եմ, եթե Ադրբեջանը միակողմանիորեն պարտադրի խաղաղության պայմանագրի կնքում, այդ պայմանագիրը չունենալով, ինչպես դուք եք ասում, երաշխավոր, այդ պայմանագիրը դառնալու է թղթի կտոր եւ շատ արագ նետվելու է պատմության ապանոցը բոլոր կողմերից, որովհետեւ ինձ ճիշտ հասկացեք, մենք եկեք շատ իրատեսորեն գնահատենք մեր տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Խաղաղության պայմանագրի կնքում նշանակում է որակապես նոր ստատուս քվոյի ձևավորում, դրան մեջ ներառելով ռուսական խաղապահ առաքելության կոնտինգենտի ճակատագրի հանգուցալուծում, որովհետև եթե երկու պետություններ հաստատում են խաղաղության պայմանագիր, տրամաբանական եւ բնական հարց է առաջանում. Ինչ է անում երրորդ պետության զորքերը այդ երկու պետությունների խաղաղության մեջ գտնվող պետությունների միջև։ Հետևաբար, այստեղ խաղաղության պայմանագիր կնքել առանց Ռուսաստանի, այսպես ասած, հարցի, Ռուսաստանի խնդրի լուծման, ես չեմ պատկերացնում, հասկանում եք, գոնե տեսանելի ապագայում։ Այլ հարց է, որ Հայաստան ու Ադրբեջանը գգան երկկողմանի, ոչ թե Ադրբեջանի կողմից պարտադրված, շեշտում եմ,
որովհետև եթե Հայաստանն էլ ինքը իսկապես ցանկանա ուժերի վերականգնման միջոցով հավասարակշռման միջոցով հաստատ գոնե այնպիսի պայմանագրի կնքմանը, որը փոխադարձ շահերի սպասարկման դրույթներ կպարունակի, ոչ թե միայն կսպասարկի Ադրբեջանի շահերը, այդ դեպքում խնդիր չկա, Հայաստանն էլ Ադրբեջանն էլ ավելորդ կհամարեն ռուսական ազդեցությունը ներկայությունը, բայց եթե միակողմանի դիրքորոշում է լինելու, դրան հաջորդելու է նաև Արցախի հայության խուլ եւ բարձր դիմադրությունը բացայտ, առավելևս ձեր կողմից նշված երաշխավորի բացակայության պայմաններում այդ փաստաթուղթը երկար կյանք չի կարող ունենալ։ Հիմա ինչու է Նիկոլ Փաշինյանը ուզում պարտադրի միջև տարեդարձ ստորագրել պայմանները։ Իմ տպավորությունը հետևյալն է, որ Նիկոլ Փաշինյանը մի բան ասում է, մի այլ բան անում է։ Այլ որպեսզի բացեմ իմ պատկերացումը, իմ տպավորությամբ Հայաստանի քաղաքական իշխանությունը ժամանակ ձգելու միտված վարքագիծ է դրսևորել։ Լավ, վատ, այսինքն գիտեմ, որ հաստատ չի կարելի դրա համար հաստատ ասել։ Այո, որպեսզի Հայաստանը չմեղադրվի բանակցությունները տապալելու, այո, Նիկոլ Փաշինյանը այսօր որդեգրել է այդ քաղաքական գիծը եւ ասում է, մենք էլ ենք համաձայն, բայց որ համաձայնենք, ինչի՞ չեք ստորագրում։ Եվ երկրորդը, ես տեխնիկական մասն եմ ուզում հասկանալ, եթե հաղորդակցությունները չեն ապաշխարժապակվել, եթե դելիմիտացիա, դեմարկացիա չի կատարվել, եթե ձեր ասած այդ անվտանգության երաշխավորը միջազգային գոյություն չունի, եթե միջազգային խաղաղարար ուժերի մանդատի խնդիր լուծված չէ, եթե հստակեցված չեն ուրեմն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր դետալները դիվանագիտական հարաբերությունների հաստատման, ավելին ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքներում, զավթված տարածքներում, ավելին ադրբեջանի հռետորիկան, Ադրբեջանի վարած իրական քաղաքականությունը հողի վրա թե նա ինչ վարքագիծ է դրսևորում, ես չեմ պատկերացնում այս ամսվա մեջ, առաջիկա մեկ ամսվա մեջ խաղաղության պայմանագրի կնքում։ Ուրիշ բան է հռետորաբանությունը, կրկնում եմ, իմ մոտ տպավորությունն է, որ Հայաստանը չի ուզում, որ կպնի իրեն բանակցությունները վիժեսնողի պիտակը։ Դե հիմա որ Բրյուսել չեն գերում, չի կպնում։ Հիմա տեսեք, այստեղ ուրիշ խնդիր է, այստեղ լրիվ ուրիշ խնդիր է։ Իմ մոտ օրինակ տպավորություն ձևավորվեց, որ Երևանում ինչ-որ մի բան Պուտինը շշնջացել էր Նիկոլ Փաշինյանի ականջին, կամ ինչ-որ բան է խոստացվել Հայաստանին, կամ ինչ-որ փոխադարձ պայմանավորվածություններ, բայց այդ պայմանավորվածությունները սիմետրիկ Պուտինը նաև ձեռք է բերել Ալիևի հետ, որովհետև եթե Հայաստանը վիժեցրեց Բրյուսելյան հերթական հանդիպումը, ուրեմն այդ հանդիպումը երկուստեք են վիժեցրել, որովհետև այդ հանդիպման վիժեցումը ձեռնտու է եղել եւ Հայաստանին եւ Ադրբեջանին, որովհետև իմոտ այդպեսի տպավորություն ձևավորվեց, որովհետև տեսեք ինչ մեսիջ գնաց Ադրբեջանի կողմից, որ Հայաստանը պայման է դրել այդ հանդիպմանը կմասնակցի, եթե մասնակցում է Մակրոնը, տպավորությունը, որ Հայաստանը պայման նախապայման է դրել, բայց հետո գնաց հաղորդագրություն, որ նախորդ հանդիպման ժամանակ եղել է պայմանավորվածություն, որ հաջորդ հանդիպմանը նույնպես Մակրոնը մասնակից պետք է լինի։ Հետևաբար Ադրբեջանի կողմից դեմարշը Ֆրանսիայի ուղությամբ, այսպես ասած, հավասարության վրա դրվեց եւ Հայաստանի պայմանը եւ Ադրբեջանի պայմանը, բայց այստեղ արդեն էական չի, թե ում կողմից այդ պայմանը դրվեց, էականը իմ տպավորությամբ այն է, որ եւ Հայաստանին եւ Ադրբեջանին ձեռնտու էր Բրյուսելյան բանը, վիժեցումը, այսինքն իրենց համար հարցը տեղափոխվեց Կրեմլ կամ Սոչի։ Իսկ ի՞նչ օպերա է Երևա շատ կար ժամանակ։ Հենց էտ է ուզում հարցնել ամենավերջում, պարոն Նորիկյան, տպավորություն չի ստեղծվում, որ իրականում Ռուսաստանը հասավ նրա, որ գործընթացը շարունակում է մնալ հիմնականում իր ձեռքում։ Նման տպավորություն չի ստեղծվում։ Ես այդ մտավախությունը միշտ ունեցել եմ, ավելին ես այդ հարցը տվել եմ ուղիղ նաև Նիկոլ Փաշինյանին, հետևալ ընդգծումները անելով, որ արդյոք մոսկովյան կամ կրեմլյան եւ բրյուսելյան ձեվաչափով ընթացող բանակցությունները սինխրոն են, արդյոք դրանք մեկը մյուսին լրացող թե բացառող հակադրվող ուրեմն հարթակներ են, եւ արդյոք եթե այս ամենի վերջում դուք պետք է հայտարարեիք, հիմա սա իհարկե չեմ ասել, հիմա այս ամենի վերջում որ պետք է հայտարարեիք, որ մեզ համար 100% ընդունելի են մոսկովյան առաջարկությունները, այլ կներեք, այս ամեն ինչը, այս բոլոր հարթակները ում էր պետք,
Այստեղ արդեն լուրջ մտորելու, մտահոգվելու խնդիր կա։ Այո, իմ մոտ տպավորությունն է, որ միջազգային, այսպես ասած, կոնսենսուս էլ կա այս հարցի շուրջ, որ Արցախի հակամարտության կարգավորման, ուրեմն բանալին, դա Ռուսաստանի ձեռքում է։ Եթե այդպես է, մենք շատ արագ պետք է հստակեցնենք մեր խաղի կանոնները, որովհետև նաև գիտեք ինչ, Ռուսաստանը կարող է երկակի քաղաքականություն վարել, օրինակ ես չեմ կարող չարձագանքել Լավրովի երեկվա հայտարարությանը, դա շատ կարևոր է, խոսքը գնում է Ալմատայի հրճակագրին, ես այսօր այստեղ գալուց առաջ էլ միտումնավոր մեկ անգամ եւս վերընթերցեցի այդ հրճակագիրը, այդ հրճակագրի տակ ստորագրել է ինչպես Ռուսաստան, Ուկրաինա, բոլորը, ճիշտ է, երբ որ հարցը վերաբերում է Արցախի Հանրապետությանը կամ Հայաստանի տարածքային ամբողջականությանը Ադրբեջանի, Ռուսաստանի դիրքորոշումը այն է, որ այնտեղ տարածքային ամբողջականության մասին է առերևույթ կամ առաջմղում, ճիշտ է, Լավրովը երեք էլ ընդգծում էր, չէ՞, ասում էր, որ Պրահայից մեզ բերեցին Փաշինյանն ու Ալիևը մի հատ փաստաթուղթ, որտեղ հղում էին անում այդ դրանից հետո ասում են, մենք էլ ի՞նչ խոսենք, եթե դուք ճանաչել եք տարածքային ամբողջականությունը, երբ որ հարցը վերաբերվում է մեզ, այդտեղ տարածքային ամբողջականությունն է, բայց նույն այդ փաստաթղթի տակ դրված է նաև Ուկրաինայի ստորագրությունը եւ Ռուսաստանի ստորագրությունը, այդ Դոնբասի հարցում ինքնորոշման իրավունքն է, Արցախի հարցում տարածքային ամբողջականությունն է, ասա է խնդիրը, որ մենք պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշվենք այս աշխարհակաղակական, այս գլոբալ փոփոխությունների այս գործընթացում ու կարողանանք ճիշտ ուղերձները ընդունենք ու ճիշտ որոշումներ կայացնենք։ Պետք է նախ եւ առաջ հասկանանք մենք ինչ ենք ուզում, որ ճիշտ ուղերձները ընկալենք եւ ճիշտ հազդակներն տանք։ Ճիշտ եք ասում։ Նորիկյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանին, հետաքրքիր հարցազրույց էր։